Նա շնորհակալություն բոլորիդ, որ այստեղ եք, այս եղանակին, այս վիճակին, հաշվի առնելով նաև, որ ֆուտբոլի աշխարհ Եվրոպայի առաջնությունների մեջ հարաբերության ազգային ժողովի ամբիոնից նշաձող է իջացնում։ Ինչի նշաձողն է իջացնում։ Մենք մեջը ուղ ենք, դրա համար պատժվելու ենք պատերազմով, մի հատ էլ այդ հերիք չի, դա մի կողմից, դա իրականության հետ զրո կապ ունի մյուս կողմից, որովհետև իրականության մեջ մի հատ մտովի հետ դարեք, Հայաստանի անկախությունից ի վեր այս ճանապարհը անցեք, ու հետո տեսեք ով իրավության հիմնախնդիրը, ուզում է իր պարտությունը բարդի մեկ ժողովրդի վրա, մեկ բանակի վրա, մեկ արտաքին ուժերի վրա, բայց հերիք չի, այդտեղ ստում է այդ բանակը չէր պարտվողը, այդ ժողովուրդը չէր պարտվողը։ Այս ընկալման, այս տրամաբանության, այս պատկերացման մեջ Հայաստանի իշխանություն կոչվածը մտավ Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից նշաձող էր իջացնում։ Ինչի նշաձողն էր իջացնում։ Եվ իջացնում էր, որ արդյունքում ինչ ունենա, բացի հերթական անգամ Ադրբեջանի ախորժակը գրգռելուց։ Այսօր խոսում են տարբեր դերակայությունների մասին, դեպի Արևմուտք, դեպի Ռուսաստան, չէ, այս են կանում, չեն են կանում։ Ես ուզում եմ ձեզ բերել երկրորդ շատ կարևոր օրինակը։ Հայաստանը Եվրոպական Միության հետ գիտեք, որ ունի համագործակցության բավականին մեծ ու լուրջ պայմանագիր։ Այդ հապաղում տարերով կոչվում է ՍԵՊԱ, շատ անգամ դրա մասին լսած կլինեք։ Այդ պայմանագիրը Եվրոպական Միության ցանկացած երկրի բոլոր երկրների և Եվրոպական Միության համար որպես ընդհանրական կառույց օրենսդրության մասը, օրենսդրության մասը ասած ինչ է նշանակում, որ պարտադիր է իրականացման համար։ Ինչի է օրենսդրության մաս, որովհետև երկրներից յուրաքանչյուրը առանցին այդ պայմանագիրը վավերացրել է իր խորհրդարաններով, չի բավարարվել դրանով, մի հատ էլ վավերացրել է ընդհանուր Եվրոպարլամենտի կողմից։ Ինքը օրենսդրության մասը նաև Հայաստանի Հանրապետության համար, որտեղ Հայաստանի Հանրապետությունը իր հերթին այդ խորհրդարանով այդ պայմանագիրը վավերացրել։ Այդ պայմանագրի մեջ սևը սպիտակի վրա գրած է։ Արցախյան հիմնախնդրի լուծումը հենվում է երեք սկզբունքի վրա՝ ուժի բացառում, ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականություն։ Բայց ես ձեզ հարց եմ տալիս։ Մի հատ էս ամեն ինչին, հենա փորձեք էս օրինակները, հարգելի հայրենակիցներ, այնքան շատ է, ամենայն անկեղությամբ կարելի է մինչև առավոտ խոսալ ու թվարկել։ Բայց ես հիմա ուզում եմ ձեզ մի հատ հարց տալ։ Հենա մի հատ ձեզ պատկերացրեք էս իրավիճակը, որևէ եվրոպացու, որևէ ռուսի, որևէ ամերիկացու աչքերով, ասում ընկերներ, դուք որոշել եք ձեր հայրենիքը այսուհետ չանվանել հայրենիք, դուք որոշել եք ձեր հայրենիքին հազար պիտակ կպցնել, դուք որոշել եք ձեր հայրենիքը կտոր-կտոր զիջել, նվիրել, մեզանից հետ ակնկալում պաշտպանություն։ Ով պետք է այդ պաշտպանության, իրավունքի պաշտպանության առաջի դրոշը բարձրացնի և այդ խնդիրը օրակարգում ունենա։ Որ արցախցին ունենա հնարավորություն վերադարձի և արժանապատիվ կյանքի իր հայրենիքում, ով եթե առաջինը ոչ հայը և ոչ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ եթե դա մենք չենք անում, որովհետև անողները պոտենցիալ ու ձեռնագծակները, որոշել են կտոր-կտոր ախորժակ բավարարեն, մենք ինչ հարց ենք լուծում։ Ում հարցն ենք լուծում, որևէ մեկին մինչև հիմա թվում է, որ դրա արդյունքում մենք էլ իրա հայտարած 29 ու քանիսի հարցն ենք լուծում, ժողովուրդ լրիվ ընդհակառակը, որ պահին աշխարհը համարեց Արցախի էջը շրջված, բացվելու է Սյունիքի էջը, կշրջվի Սյունիքինը, բացվելու է Գեղարքունիքինը, այսինքն
սա անվերջ պարտության ընթացքա միջև լիակատար ոչնչացում։ Ստեղ խնդիրը պատերազմ ուզել ու չուզելու մեջ չի։ Պետք է նորմալ իշխանություն իր երկրի օրակարգը սահմանող, իր կարմիր գծերը սահմանող, և երբ որ դրանք սահմանված կլնեն, գործընկերների պակաս հավատացեք չի զգացվի, որովհետև ես ձեզ բերեցի օրինակները գործընկերների իրավականի հասցրած դիրքորոշման, Եվրամիությունը իր ողջ կազմով, համանախագահ երկրները Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Ֆրանսիա իրենց կազմով, այդ մարդիկ իրավականի են համարյա հասցրել, Եվրամիությունը դրիվա հասցրել, նրանք իրենց ղեկավարների հայտարարության մակարդակի են բերել, որպես երկրների դիրքորոշում։ Եվ վերջը վերջը, ես ուզում եմ միած շատ պարզ հարց տալ, մեզ բոլորիս, բայց այս պարագայում առաջի հերթին, մեր են հայրենակիցներին, ում պատկերացմամբ, հլը զանգը այնքան ուժեղ չի խփե, որ ինքը իրականից դուրս գա։ Ես ուզում եմ այդ հարցը ուղղել բոլորին։ Մարդը, որը հայտարարում էր Արցախը Հայաստանա և վերջ, մարդը այսօր ասում Արցախը Ադրբեջանա և վերջ, որտեղից է ձեզ երաշխիքը, որ այդ 29-ին տեր առնելու, 29-ին տեր առնելու, որտեղից է այդ երաշխիքը, մարդը այդ երաշխիքի չլնելը ապացուցելը անձամբ, իր հայտարարության դրիվ հակառակն անելով, ինչի վրա է հույսներս։ Ես իրոք այդ ուզում եմ հասկանամ, մարդկանց, որոնք տանը նստած կողքից հետևում են, ոնց որ ֆուտբոլին կհետևեն, հույսները ինչի վրա է, ում վրա է, որտեղից է իրանց մոտ տպավորությունը, որ տարբերվելու են իր տունը զորով լքած, տիպողաբար լքած Արցախցուց, որ տարբերվելու են Տավուշի մեր հայրենակիցներից, ում գյուղերը հայտնվեցին այս խնդիրների ներքո, որտեղից է այդ համուզմունքը, թե ամբողջ խնդիրը կանմանրանում, որ կա պատկերացում, որ կհասցնեն օդանավակայանի առաջին ինքնաթիռին։ Ժողովուրդ, բանը բանից որ անցավ, այդ ինքնաթիռին էլ չենք հասցնելու, չենք հասցնելու, էլ ինչ լնի, որ այդ սթափությունը աշխատի, հնարավոր բոլոր ձևերով թունավորեցին, հնարավոր բոլոր ձևերով բաժանարար գծերը գծեցին, էս էր սպիտակ, էլ նախկին ներկա, էլ զրդ ու զիբիլ, ինչ հնարավորը արեցին, հիմա կա շարժում գլխին կանգնած սրբազան, էլ ինչ իրեք սպասում, որտեղից է այդ հույսը վաղվա անհոգ ապրելու։ Հավատում եք այս իշխանությանը, ու այդ հավատելու հիմքերը կան, ախր այդ հավատալը չի լինում ճաշակով, ուզում եմ հավատամ, դուրս գալիսա, աշկերը գեշա, աշկերը սիրունա, այս մարդիկ էլ ոնց ապացուցեին, որ իրանց խոսքը զրո արժեք ունի, էլ ոնց ապացուցեին, Արցախը Հայաստանը և վերջ գոռալով իշքան վտանգ ու պրոբլեմ ստեղծեց, ինչ այդ պահին վերածննդի հրապարակում Ստեփանակերտի իրան լավերս գուն թողենք մի կողմ։ Դրանից հետո առանց որևէ խղճի խայթի, առանց որևէ բարոյական ինչ-որ նորմի հետ բախվելու, ասել Արցախի հետ մենք ինչ կապ ունենք, մենք ինչ կապ ունենք Արցախի հետ, դրանից հետո էլ հնարավոր բոլոր եղանակներով ու ձևերով արժե զրկելով պայքարը Արցախի ինքնորոշման իրավունքի համար, մարդկանց իրանց տանը իրանց հողում դարերով ապրած մարդկանց ապրելու համար, պայքարը արժե զրկելով, բերելով, հասցնելով հեծանվա վասքի, լավ էլ ինչ լնի, էլ ոնց կլնի, ես չգիտեմ, անկեղ չգիտեմ, մանիպուլացիաների ենթարկվեց բանակցային գործընթացը, որ պոչից ասեք, ոնց ասեք, դա բայց պարս հարց չի առաջանում, ուրեմն այդ ողջ տարիների ընթացքում աշխարհը հարգանքով,
նայում ես ճանաչված Հայաստանին ու չճանաչված Արցախին ու նրանց ընթացքին, հաշվի էր նստում դիրքորոշումների հետ, բարձրաձայնում ու հրապարակում էր այն օրինակներ, ինչ որ նոր ասեցի, ու այսօր եկել եք ասում եք այդ մեր հետ կապ չունի, բա ով ես արեց, բա ով բերեց օրակարգ, որ մեր զոհերը անտեղի են, բա ով բերեց օրակարգ, որ ես հլե նայեք, 2018-ին ասում ա, հլե պտի հայտարարեի, որ Արցախը մեր հետ կապ չունի, ասում ա սխալն արել եմ, չեմ արտա հայտարարը, ուրեմն մարդը, որը հետո հայտարարել է Արցախը Հայաստանա եւ վերջ, 18-ին մտածել ա, որ Արցախը Հայաստանի հետ կապ չունի, այն մի հատ պրոստ այդ շարքը իրարկող կինոյի նման դրեք, եւ այս պարագայում մենք կարանք, մենք կարող ենք մեր գլուխը քարը, մեր զավակների անվտանգությունն ու գոյությունը սրանց հետ կապել, ախր իրավիճակներ կան, մենք խոսում ենք աշխարհից, սրան սիրում ենք, սրան չենք սիրում, սրանից ակնկալում ենք, սա լուրա, ինչի ձեն հանում, ինչի ձեն չի հանում եւ այլը, ժողովուրդ, այս ամեն ինչում մի հատ շատ մեծ պարադոքս կա, աշխարհը մեզնից ապշում ա, ոնց կարար դարերի ճանապարհ անցած հայ ժողովուրդը լավ կարար ինչ որ ձևով սխալվեր 18-ին դրանց բերել իշխանության, բայց ոնց կարար 20-ից հետո դրանց հանդուրժեր, աշխարհը ապշում ա, ասում ա մեր տպավորության մեջ միշտ հայը խելքով աչքի ընկե, պատվով արժանապատվությամբ աչքի ընկե, ոնց ա դա հնարավոր, մտածում են իսկ ես մեր իմացած պատկերացրած հայ ժողովուրդն ա, ժողովուրդ, ես շատ ցավալի բան եմ ուզում ասեմ, այդ հարցը տալու իրավունքը տվել ենք, մեր վրա կասկածելու իրավունքը տվել ենք, մեր նկատմամբ անհարգալից վերաբերմունքի իրավունքը տվել ենք ու չենք ուզում հետ վերցնենք, է ինչ արնելու սրա վերջը, Արցախի հետ կապված փորձեմ անփոփել, մենք ունենք շատ պարզ խնդիր, ցանկացած օրակարգ տանումը իրական և կայուն հարատև խաղաղության, երբ որ այդ օրակարգում կա արդարություն և կողմերի շահերի հաշվի առնել, որևէ օրակարգ ես աշխարհում, որը եղել ա միակ օղմանի, չի տարել խաղաղության, տարել ա կամ պատերազմի, կամ պատերազմով կողմերից մեկի լիակատար ոչնչացման, մենք չունենք այսօր խաղաղության օրակարգ, դա խապկանք ա, այն ինչ որ առաջարկվում ա մեր ժողովրդին, դա խապկանք ա, դա անընդհատ պատերազմներով վերջնական վերացման ճանապարհ ա, որովհետև այդ մարդկանց ախորժակը գրգռվում ա, որովհետև նրանք զգում են ինչի չեն հասել դարերով, հիմա նվեր ունեն ստացած և կարան հասնեն ես նվերով, և հետևաբար մի խապվեք երբեք այդ խաղաղության սին խոստումներին, միշտ նայեք, հիշեք, այդ խոստացողը ով ա, ու ամենամեծ կապը պատերազմի, ավերի, տղեկի սերունդի գնալու հետ ամենամեծ կապը ով ունի, որևէ մեկը թե հենց այդ ասողը, մենք խնդիր ունենք իրական խաղաղության օրակարգի շուրջ համախմբվելու, իրական խաղաղության, խաղաղության, որի ներքո պարտադիր պայմաններից մեկն ա Արցախի հայրենակիցների արժանապատիվ կյանքը սեփական հողում, անվտանգ կյանքը սեփական հողում, դարերի ընթացքը էս մարդը իր խմբով կասեցրել, էս սուտ ժապավենի վրա մկրատով կտրել, մենք խնդիր ունենք սա պահելու, ու ոչ միայն որպես խնդիր ու բարոյական ու արժեքային տուրք Արցախի մեր հայրենակիցներին, այլ նաև խնդիր մեր բոլորի անվտանգության, որովհետև կրկնում եմ, շուր կտան Արցախի էջը, արդեն կիսաբաց սպասում են մյուս բոլոր էջերը,
Շնորհակալություն, որ այստեղ եք, շնորհակալություն, որ իրար հետ եք։